Դուք դիտում եք առավոտյան լուրերը, ձեզ հետ է Լիլի Թումանյանը, բարև ձեզ։ Ժամի գլխավոր նորությունների համարոտ։ Ձյունետեղում Լոռու, Շիրակի, Արագածոտնի, Վայոսորի և Սյունիքի մարզերում տեղ-տեղ սառցակալած է Սիսիան զանգեր կոչվող հատվածը։ Դժվարանցանելի են Լոռու և Շիրակի որոշ ճանապարհներ։ Հակենյան Բերդի ամրոց և Քարիլի Շտանող ճանապարհները, Բերդ Ճամբարակ ճանապարհը, Վարդենյաց Լեռնանցքը և Դիլիջանի ոլորանները կցորդիչով բեռնատարների համար։ Լարսը փակ է բեռնատարների համար։ Ռուսական կողմում կակուտակված մոտ 471 մեքենա։ Դուշանբեն պաշտոնապես հայտարարվել է 2021 թվականի ԱՊՀ մշակութային մայրաքաղաք։ Թուրքիայի ոստիկանությունը ձերբակալել է քրդամետ ժողովուրդների դեմոկրատական կուսակցության պատգամավորին, որին ավելի վաղ զրկել էին պատգամավորի լիազորությունից։ Իտալական սերիայի 28-րդ տուրում Միլանը հյուրընկալվելիս մրցել է Ֆիորենտինայի հետ ու հաղթել 3-2 հաշվով, իսկ Ատալանտան 2-1 հաշվով հաղթել է Վերոնային։ Մինչև թողարկման սկիզբը ամենաթարմ լուրերը ներկայացնեմ, քիչ առաջ վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր Facebook-յան էջում տեղադրում է կառավարության կայքում տեղադրված հայտարարություն Արտակ Դավթյանի վերաբերյալ։ Հայտարարության մեջ նշված է, որ Արտակ Դավթյանին իրավունքի ուժով Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնին նշանակվելու մասին որոշում է կայացվել։ Առաջնորդվելով Սահմանադրության ու զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի օրենքի վերաբերելի դրույթներով, վարչապետի կողմից 2021 թվականի մարտի 10-ին Հանրապետության նախագահին էր ներկայացվել առաջարկություն Արտակ Դավթյանին զինված ուժերի գլխավոր շտաբի պետ նշանակելու վերաբերյալ, կցելով համապատասխան հրամանագրի նախագիծը։ 2021 թվականի մարտի 11-ին վարչապետի աշխատակազմը մուտք եղել Հանրապետության նախագահի առարկությունները վերնշյալ նախագծի վերաբերյալ։ Նախագահի կողմից ներկայացված առարկությունները վարչապետի կողմից չեն ընդունվել, ինչի մասին նույն օրը գրություն է ուղարկվել Հանրապետության նախագահին համապատասխան հիմնավորումներով։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ զինծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի հիշյալ կետերի հոդվածների մասերով սահմանված ժամկետներում Հանրապետության նախագահը չի ստորագրել վարչապետի կողմից ներկայացված նախագիծը և չի դիմել Սահմանադրական դատարան, ապա Արտակ Դավթյանի իրավունքի ուժով համարում են նշանակված Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնին։ Եվ այսպես, ինչ է տեղի ունենում այս ընդհանուր շիլաշփոթի մեջ։ Օնիկ Գասպարյանին հերացնում են, նախագահը չի ստորագրում, վարչապետը նորից է ուղարկում, նախագահը նորից չի ստորագրում, բայց Սահմանադրական դատարան չի ուղարկում, այդ ընթացքում նշանակվում է ժամանակավոր պաշտոնակատար, հետո նշանակվում է Արտակ Դավթյանը, հետո Օնիկ Գասպարյանը դիմում է վարչական դատարան, վարչական դատարանը ասում է, որ որոշումը անօրինական է, Օնիկ Գասպարյանը նորից գալիս է աշխատանքի 8:30-ին, և ահա այսօր վարչապետը նորից Արտակ Դավթյանին նշանակում է ԳՇՊ-ետ։ Ինչպես ասում են, «Что мы делаем? Правильно, балуемся»։ Իսկ հիմա ընթացիկ տեղի ունեցած լուրերի և դրանց վերլուծության մասին։ Առաջին լուրը, առաջինը հայտնելու մոլուցքը չհաղթահարած նախկին խմբագիրը, Facebook-ում հայտնեց, որ հունիսի 20-ին կլինեն արտահերտ ընտրություններ։ Այնինչ արտահերտ ընտրություն նշանակում է բացառապես նախագահը։ Հիշում եք, դեռևս 2018 թվականի դեկտեմբերին կազմակերպված նախորդ արտահերտ խորհրդարանական ընտրությունների օրը նույնպես որոշել է գործադիր իշխանության ղեկավարը միանձնյա Երևանի ավականու ընտրությունների իր համար գոհացուցիչ արդյունքների մասին տեղեկանալուց հետո։ Չնայած որ նախապես հայտարարվել էր, որ ընտրությունները 2019 թվականի մայիսին կամ հունիս ամիսներին է լինելու։ Հավանաբար, վարչապետը առաջիկա օրերին կհայտարարի նաև, թե ով կարող է մասնակցել ընտրություններին, որ կուսակցությունները կամ դաշինքները քանի տոկոս քվե պետք է ստանան, և դրանց ներկայացված ցուցակներից, ովքեր պետք է ընտրվեն ազգային ժողովի պատգամավոր, եւ այդպես շարունակ։ Փաշինյանի դեպքում դա չի բացառվում։ Հայաստանի Հանրապետություն որպես իրավական ժողովրդավարական պետություն այլևս գոյություն չունի։
Հայաստանի Հանրապետության նախագահի Իմ քայլը խմբակցության լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի եւ Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի հետ քննարկումներից հետո Նիկոլ Փաշինյանը Facebook-յան գրառմամբ տեղեկացրեց հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետությունում անցկացվելիք արտահերթ խորհրդանական ընտրության մասին։ Խորհրդանական կառավարման երկրում ազգային ժողովի արտահերթ ընտրության անհրաժեշտության եւ ժամկետի մասին չի կարող հայտարարել կառավարության ղեկավարը, որովհետեւ սահմանադրության 93-րդ հոդվածը նշում է. Ազգային ժողովի հերթական եւ արտահերթ ընտրությունները նշանակում է Հանրապետության նախագահը։ Սա նշանակում է, որ մեր երկրի սահմանադրական կարգը կրկին տապալված է, բայց դա ոչ մեկին չի հուզում։ Այն Facebook-յան ստատուսը, որ տեղի է ունենալու հունիսի 20-ին ընտրություններ եւ դա վերջնականը, դա մեր մոտ հավատ չի ներշնչում։ Այս ժամանակահատվածում մի քանի անգամ իրենք խոսել են արտահերթ ընտրության մասին, շատ արագ հրաժարվել են։ Պատերազմի ընթացքում 44 օր ստով եւ կեղծիկով կերակրել են մեզ։ Մենք ունենք բավարար բոլոր հիմքերը կասկածելու, որ հունիսի 20-ին տեղի ունենալ ընտրություն։ Սովորաբար արտահերթ խորհրդանական ընտրության անհրաժեշտություն է առաջանում, երբ վարչապետը հրաժարական է տալիս, պաշտոնանք է արվում կամ նրան հայտնում են անվստահություն, ազգային ժողովը երկու անգամ չի կարողանում ընտրել վարչապետ։ Այնինչ վարչապետը հրաժարական դեռևս չի ներկայացրել, նրան անվստահություն չի հայտնվել, խորհրդանու վարչապետի ընտրություն երկու անգամ չի կազմակերպվել, բայց հայտարարվել է արտահերթ ընտրությունների անցկացման կոնկրետ օր։ Եվ սա այն դեպքում, երբ երկրում 2020-ի սեպտեմբերի 27-ից պաշտոնապես հայտարարված է ռազմական դրություն, իսկ ռազմական դրության պայմաններում արգելվում են բոլոր տեսակի ընտրություններն ու հանրաքվեները, արգելվում է վարչապետին անվստահություն հայտնելը։ Իդեպ, օրեր առաջ Լուսավոր Հայաստան եւ Բարգավաճ Հայաստան խմբակցությունների նախագիծը ռազմական դրությունը վերացնելու վերաբերյալ ազգային ժողովը երրորդ անգամ մերժեց հենց այս քաղաքական նպատակով։ Սովորաբար ընտրությունների համար ոսում են սահմանադրական ընթացակարգեր եւ այս փոխադարձ պայմանավորվածություններով օր ֆիքսելը արդեն իսկ որոշակի դիսկոմֆորտ է առաջացնում։ Եթե խոսենք առաջկա արտահերթ ընտրությունների մասին, ապա արդյոք սա ամենալավ լուծումն է, պետք է առանձնացնեմ, որ ոչ, քանի որ այդ իշխանությունները պետք է հեռանային, եւ միայն նրանց հեռանալու պարագայում է, որ պետք է ժամանակավոր կառավարություն անցկացնել ընտրություններ որոշ ժամանակ անց, որպեսզի երկիրը կրկին ցնցումների չենթարկվեր։ Այդ ընթացքում մենք ունենայինք բոլորովին այլ մտնոլորտ, իսկ հիմա բոլորովին այլ իրավիճակ է, եւ ես ունեմ մտավախություններ, որ այս ընտրությունները իրականում չեն բերելու մտնոլորտի եւ քաղաքական զարգացումների միջակայքապան։ Արտահերթ ընտրության այս պահի դրությամբ գնում ենք գործող ընտրական օրենսգրքով, որն ընդունվել է 2015 թվականի սահմանադրական փոփոխություններից հետո 100% համամասնական ընտրական համակարգի ձևաչափով, ռեյտինգային ցուցակներով։ Որ ընտրական օրենսգրքով պետք է իրականացվեն եւ ապահովեն ընտրությունները։ Այս պահի դրությամբ, քանի որ հստակ օր է սահմանված, դա մասնավորապես հունիսի 20-ն է Նիկոլ Փաշինյանի կողմից, եւ եթե առավելագույն ժամկետով հետ հաշվարկեն կատարում, առնվազն ապրիլի 23-ին պետք է հրաժարականի դիմում ներկայացվի։ Այս պարագայում հարցադրումը հետևյալն է առաջանում, թե ժամկետները կայանալի կընտրական գործընթացի եւ ընդհանրապես, հա, ոչ միայն ժամկետները, ընթացակարգային հարցերը, որ օրենսգրքով են կարգավորվելու։ Ունենք ընդունված օրենսգիրքը 2015 թվականի սահմանադրական փոփոխություններին համահունչ, հենց փոփոխություններից հետո, եւ որի հիման վրա արդեն կայացել են ընտրական գործընթացներ եւ երկու ազգային ժողովի գումարումները ձևավորվել են, եւ ունենք արդեն Իմ քայլը խմբակցության կողմից շրջանառված օրենսգրքի փոփոխ, այսինքն ընտրական օրենսգրքի համանդրական օրենքում փոփոխությունների լրացումներ կատարելու վերաբերյալ նախագիծ, որը ի տարբերություն գործող համակարգի, որը նախատեսում է 100% համամասնական ընտրական ձևաչափը տարածքային ռեյտինգային համակարգով, այս պարագայում գործենք ունենալու 100% համամասնական փակ ցուցակների հետ, որտեղ ըստ էության կարելի է ենթադրել, որ լավաշային ձևաչափով ցուցակներ ընտրողներին ներկայացվելու անվանական, հա, թե յուրաքանչյուր ուժում ուժ ներկայացնելով իր թեկնածուները, որոնց օգտին կարող է անձը քվեարկություն իրակ կատարել։
առավել քան տարօրինակ է, որ հեղափոխության ժամանակ ռեցինգային համակարգի հրաժարվելու խոստումներ տվող իշխանությունը պատրաստվում է գնալ ընտրությունների այդպես ռեցինգային համակարգով։ Սա հնարավորություն է տալիս ենթադրելու, որ պատրաստվում են օգտագործել այս նույն թաղային հեղինակությունները, որոնք որ աշխատում էին հենց նախորդ ընտրությունների ժամանակ ռեցինգային համակարգով ընտրություններ կազմակերպելիս։ Մեծ է վտանգը, որ կիրառվելու են վարչական ռեսուրս, մենք արդեն ականատես ենք եղել, թե իշխանությունները ինչպես են կիրառում վարչական ռեսուրս։ Կհասցնի իմ քայլը խմբակցությունը ընդունել շրջանառության մեջ դրված ընտրական օրենսգրքի փոփոխությունների նախագիծը, թե այնուամենայնիվ կգնա ընտրության իր կողմից այդքան վատաբանված և ներկայումս գործող օրենսգրքով։ Դրա համար անհրաժեշտ է կոնսենսուս խորհրդանական ուժերի հետ, քանի որ քվորումի խնդիր կարող է առաջանալ, չէ՞ որ մեծ թվով պատգամավորներ լքել են իմ քայլը խմբակցությունը։ Իսկ եթե այնուամենայնիվ լինի կոնսենսուս և չլինի քվորման խնդիր, կհասցնեն ընդունել ընտրական նոր օրենսգիրք։ Հենց այս պահի դրությամբ ականատես ենք լինում առանց հիմնավորման արտահերթ նիստի, որի լրջագույն փոփոխությունները, որը արդյունքում կատարվելու դատական օրենսգիրք, սահմանադրական օրենքում և կից փաթեթում, լծակներ տալու ընդհանրապես իրավական պետության հիմնարար սկզբունքներին ոչ հարիր լծակներ բարձրագույն դատական խորհրդին, և որոնք դեմ են հենց նույն բարձրագույն դատական խորհրդի սահմանադրական առաքելությանը, ուստի և ես բնավ չեմ զարմանա, եթե մեկ օրում նման կրկին լրջագույն օրենսգիրքը փոփոխության ենթարկվի։ Մենք մեր կամքը հստակ արձանագրել ենք, որ հունիսից ավելի ուշ խորհրդարանական արտահերտ ընտրություններ չեն լինելու։ Հետևաբար հավատարիմ մնալով մեր կամքին, մենք թույլ չենք տալու, որ իշխանությունը գտնի որևէ պատրվակ այդ ընտրությունները հետաձգելու համար։ Այդ իսկ պատճառով մենք ասում ենք, որ ուզում են փոփոխել ընտրական օրենսգիրքը, թող իրենք իրենց ժամկետների մեջ հասցնեն բերեն խորհրդարան, իրենք էլ ընդունեն ընտրական օրենսգիրքը։ Մենք այս հարցով իշխանության հետ քննարկումներ չենք ունենալու, որևէ քննարկում այլևս չենք ունենալու իշխանության հետ ընտրական օրենսգրքի փոփոխությունների շուրջ։ Եթե իշխանությունը ուզում է կատարել այդ փոփոխությունները, թող իր ընթացակարգերով, ինչպես որ ուզում է, բերի խորհրդարան և իրականացնի, իրենք էլ ունեն անհրաժեշտ ձայները սահմանադրական օրենքներ ընդունելու մասին։ Այսօր դատական օրենսգիրքը, խայտառակ նախագիծը ու իրենց 80 ձայնով մարդիկ անցկացրեցին, որևէ խնդիր չկա ընտրական օրենսգիրքը փոփոխելու իրենց կողմից, եթե ուզում են, թող անեն, մենք քննարկումների այլևս չենք մասնակցում։ Ընդհանրապես միշտ դնում են ընտրությունների այն օրենսգրքով, որը դրալ պահին գործում է։ Հիմա նախագիծը քննարկման փուլում է, Վենետիկի հանձնաժողովում վաղը դիրքորոշում են արտահայտելու նախագծի վերաբերյալ, շատ անշնորհակալ գործը կանխատեսում էր, և ես կանխատեսումը չէի ուզում անել, բայց պետք է ասեմ, որ պարզապես այս փայտրությամբ պաստայն, որ վաղը Վենետիկի հանձնաժողովի լիազմանիստում քննարկվելու է առաջարկված փոփոխությունների հետ կապված հարցը։ Ընթացս մենք քննարկել ենք նաև նոր ընտրական օրենսգիրք։ Ես կարծում եմ, որ ռեյտինգային համակարգը, իմ անձնական կարծիքն է, որ ռեյտինգային համակարգը ցանկալի է, որ չլինի, բայց ես պատրաստ եմ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր ընտրատարածքում որպես ռեյտինգային տեխնացու առաջադրվել։ Որ քաղաքական քննարկումներից հետո հայտարարվեց արտահերտ ընտրության կոնկրետ օր, փաստում է այն մասին, որ կան հստակ քաղաքական պայմանավորվածություններ, որ խորհրդանական ուժերը Փաշինյանի հրաժարականից հետո վարչապետի սեփական թեկնածու չեն առաջադրի, իմ քայլը նույնպես այլ թեկնածու չի առաջադրելու։ Բայց ինչ կլինի, եթե հանկարծ այդ պայմանավորվածությունները վերջին պահին չկատարվեն։ Մենք բազում անգամներ մի շարք պայմանավորվածությունների ոտնահարման ենք ականատես եղել հենց իշխող ուժի կողմից, և ոչ միայն պայմանավորվածությունների, անգամ հստակ ամրագրված սահմանադրական սկզբունքների և սահմանադրական կարգի տապալման ենք ականատես եղել, և բնականաբար հենց Նիկոլ Փաշինյանն էլ այդ մտավախությունը ուներ, և ի վերջո երաշխիքներ ստանալուց հետո նոր հայտարարեց, որ նա գնում է արտահերտ ընտրություններով։ Պետք է ընդգծենք, որ նաև դա վկայակոչում էր իր անվստահությունը իր թիմակիցների նկատմամբ, որովհետև միայն ընդդիմադիր ուժերի նախաձեռնությամբ այնուամենայնիվ հնարավոր անհրաժեշտ քանակի ձայներ չէր հավաքվի, որպեսզի թեկնածուն ընտրվեր։ Այո, վարչապետ Փաշինյանը լինելու է ժամանակավոր պաշտոնակատար։ Եվ ըստ էության, եթե որպես ժամանակավոր պաշտոնակատար մնաց Նիկոլ Փաշինյանը, մի մարդ, ով մեղավոր է Հայաստանի Հանրապետության այսօրվա վիճակի, այսօրվա մթնոլորտի համար,
մենք ունենալու ենք ակնհայտորեն լեգիտիմության տեսակետից կասկածելի ընտրություններ, որովհետև օգտագործվում են բոլոր հնարավոր լծակները, որոնք որ կբերեն այս իշխանությունների հաջողության։ Խորհրդարանական ընտրությունների կազմակերպումը եղել է հայնիկի փրկության շարժման պահանջներից մեկը։ Եթե նույնիսկ տեղի ունենա խորհրդարանական ընտրություններ, դա բավարարում է հայրենիքի փրկության շարժման պահանջների ընդամենը մի մաս։ Մենք գտնում ենք, որ արտերտ խորհրդարանական ընտրությունները անհրաժեշտ և կարևոր պայման են երկրում ստեղծված իրավիճակից դուրս գալու համար, բայց արտերտ խորհրդարանական ընտրությունները Նիկոլ Փաշինյանի կազմակերպմամբ, այսինքն իր ժամանակավոր պաշտոնակատար լինելու դեպքում, կամ մեծ վտանգ, որ դա չի լինելու մրցակցային հավասար պայմաններով, մեծ հնարավորություն, որ այդ ընտրությունները կեղծվելու են, և իրականում այդ ընտրությունները կարող են լինել ոչ թե ստեղծված իրավիճակից դուրս գալու ելք, այլ ստեղծված իրավիճակից նոր ճգնաժամ սկսվել։ Հետևաբար հայրենիքի փրկության շարժումը շարունակում է պնդել, որ այն օրակարգը, որը այն ճանապարհային քարտեզը ինքը առաջարկել էր, ստեղծված իրավիճակից դուրս գալու ճիշտ արդյունավետ ճանապարհային քարտեզը նա է, ինչ մենք մինչև հիմա առաջարկել ենք։ Ինչևէ, սահմանադրության կոպիտ խախտումներով արդեն հայտնի է արտահերտ ընտրության օրը, թե ինչ ջրեր կհոսեն մինչ այդ, կարելի է միայն պատկերացնել։ Աննա Դեմիրճյան, Մարի Մանուկյան, Արմնյուս։Շարունակելով ընտրությունների թեման, մի հետաքրքիր նկատառում ձեր ուշադրությանը ներկայացնեմ, որ արել էր այլընտրանքային նախագծեր խմբի անդամ Վահե Հովանեսյանը։ Գիտեք, թե ինչու է Ալիևը այդքան ցուցադրական լկտի պահում իրեն, մեր ծուխը չմարած քաղաքներում, գյուղերում ձնագնդի խաղում, եկեղեցիների բակում թեյ խմում, մեր կառուցած դպրոցների կողքով ավտոդրայվ անում։ Վահե Հովանեսյանը նշում է, որովհետև նոյեմբերի 10-ից հետո Հայաստանում իշխանություն չի փոխվել, ու Ալիևը ինքն է զարմանում համահայկական անկարողության վրա, հանդուրժել մեկին, ով մսխեց ազգային բոլոր երազանքները, որովհետև Երևանում հնարավոր է թեկուզ բերովի, թեկուզ վարչական լծակով իաջակցություն կապիտուլյանտի և մի սերունդ զոհացի հանրահավաք է հնարավորանել, որովհետև իբր կրթվածը և իբր իր տանը նստած ժողովուրդը փիլիսոփայում է, թե լավ, ասենք Նիկոլը գնա, բահար մարդեկնացու դեռ չկա, որովհետև 17-ի հարթակի ազդեցիկ հատվածին, երբ շաբաթներ շարունակ համառորեն հուշում էին բացատրում, որն է ճիշտը, ինչ պետք է անել հաջողության համար, և նրանք համառորեն չէին անում դա, հասկանում ես, որ նույնիսկ այս պահին ոմանք անձնական կամ խմբային շահերով են առաջնորդվում, ապագա ազգային ժողով մանդատներ կամ հնարավոր կոալիցիոն կառավարության փայերի հաշվարկի հոգեբանության մեջ են։ Ալիևը ցուցադրաբար ստորացնում է մեզ, որովհետև մենք կորստի ցավ չենք ապրում։ Մեր հավաքական միտքը և իրական աղետի ծավալները անհամատեղելի են և անհամապատասխան են։ Մենք ապրում ենք միջին կոմերսանտի փիլիսոփայությամբ։ Ալիևը ցուցադրաբար ստորացնում է մեզ, որովհետև մենք սխալմամբ, այսպես ասած, ժեղ ենք անվանում չկրթված և չքավոր մի խավի, այնինչ այս բառը ավելի բնութագրական է մեր վերնախավերին։ Հետպատերազմական ընտրությունները, քանի որ շատ արագ արտահերտ ընտրությունների տարբերակը ավելի առարկայական է դառնում, կարևոր է հասկանալ այդ ընտրության հիմնական պարամետրերը։ Դրանք անցնելու են Ալիևի և Էրդողանի անմիջական մասնակցությամբ։ Նման բան մեր ընտրական մշակույթում առաջին անգամ է լինելու, և դրանք փորձելու են իրենց քայլերով, հայտարարություններով և այլ գործիքակազմերով ազդել ընտրությունների արդյունքների վրա։ Հայաստանյան քաղաքական վերնախավերը չունեցան լրջություն բավական աստիճան հասկանալու համար, որ
Ընտրություններ պետք է անցկացվեն միայն այս ռիսկը չեզոքացնելուց կամ գոնե նվազեցնելուց հետո։ Ըստ այդմ, առաջկա ընտրություններին լինելու է նոր ընտրազանգված, որն առաջին անգամ ընտրություններին մասնակցելու է կազմակերպված, ինստիտուցիոնալիզացված նոր Հայաստանի հայը, հայ առանց պետության։ Այս մարդիկ միշտ եղել են, նույնիսկ մեծ քանակով, ովքեր պետության և պետականության գաղափարները էվոլյուցիոն ոչ լիարժեք աճի պատճառով չեն ընկալել, բայց նրանք միշտ եղել են ցակուցրիվ։ Հիմա նրանք հայ առանց պետության իրական կազմակերպված ընտրազանգվածն են։ Ընտրությունները անց են կացվելու պետական համակարգի գրեթե 100%-անոց պարալիզացման պայմաններում։ Ինչ սպասել գործող վարչապետի պայմաններում արագ արտահերտ ընտրություններից։ Հավանականությունը, որ կհաջողվի ձևավորել սոլիդ իշխանություն, որը կկայունացնի վիճակը, շատ փոքր է։ Ավելի հավանական է, որ պետության կազմակերպման պրոցեսները չի հաջողվի կասեցնել։ Դրանք ինտենսիվորեն կշարունակվեն։ Եվ որը ժամանակ հետո նոր պատմական իրողությունների և նոր ռիսկերի ներքո կստեղծվի նոր իրականություն։ Սա է իրականությունը, մթնոլորտի և հեռանկարի համառոտ նկարագիրը, որի առկայությամբ մենք ուզում ենք գնալ արագ արտահերտ ընտրությունների։ Սա, հիշեցնեմ, Վահե Հովանեսյանի նկատառումներն էին։ Իսկ այն, որ դրանք շատ մոտ են իրականությանը, փաստում է թեկուզ և այն գործոնը, որ Նիկոլ Փաշինյանը փաստացի արդեն սկսել է նախընտրական քարոզչությունը։ Եվ այո, կրկին օրենքի խախտմամբ։ Նա արդեն իսկ շրջում է գյուղերով, շրջաններով և փորձում իր թեզերը հրամցնել հասարակությանը։ Ահա նրանցից մեկը։ Կամ այս տարածաշրջանի ամենամեծ խնդիրը ո՞րն է։ Խնդիրը հետևյալն է, որ մեզ ընկալում են որպես թշնամի և մենք ընկալում ենք որպես թշնամի։ Քանի մեզ ընկալում են որպես թշնամի, այնքան մենք ընկալում ենք որպես թշնամի, ինչքան մենք ընկալում ենք որպես թշնամի, այնքան մեզ ընկալում են որպես թշնամի։ Եվ նույնիսկ շատ դժվար է գտնել այն մեկնարկային կետը, որից այս պրոցեսը սկսվել է։ Եվ ինչ պետք է մենք արձանագրենք։ Մենք պետք է արձանագրենք առաջինը, որ այս փակ շղթան պետք է ինչ-որ ձևով կառավարվի, որովհետև սա ամենամեծ մարտահրավերն է, որ մենք էլ ունենք և ուրիշներն էլ ունեն։ Եվ հետևաբար, քանի մեզ են համարում թշնամի, մենք ենք համարում թշնամի, քանի մենք ենք համարում թշնամի, մեզ են համարում թշնամի։ Եվ մենք պետք է հասկանանք, թե ինչ պիտի անենք այս իրողության հետ։ Սա հեշտ հարց չի։ Սա եթե հեշտ հարց լիներ, մենք վաղուց, շատ վաղուց այդ հարցը լուծած կլինի, շատ դժվար հարց է, բայց մենք պետք է այս հարցի հետ առերեսվենք։ Սա ոչ բոլորը հասկացան, հասկանալի պատճառներով, բայց դրան կա բացատրություն։ Ինչ է սա նշանակում։ Այս խոսքերով Հայաստանի ղեկավարը փաստացի կասկածի տակ է դնում Հայաստանի և հայության արդար պայքարը Թուրքիայի և Ադրբեջանի դեմ պայքարում, որի վերջին դրսևորումը Արցախի ազատամարտն էր մեր դեմ պարտադրված պատերազմը։ Հայաստանի և Թուրքիայի միջև թշնամության հիմնական պատճառը միշտ էլ պարզ է եղել բոլոր քաղաքական ուժերի և հայերի համար։ Այս տարածքում անկախ հայկական քաղաքական միավոր, հայկական պետություն լինելը և դրա հանդուրժելը երբևէ չի եղել թուրքերի պլաներում, եղել է չլինելը։ Ուստի վարչապետի նույնիսկ շատ դժվար ձևակերպումներում շատ դժվար է գտնել այն մեկնարկային կետը, որից այս պրոցեսը, նկատի ունենալով հայ-թուրքական թշնամանքը, սկսվել է։ Այս պրիմիտիվ տգիտությունը, որ մենք լսեցինք, սա հայկական ազգային նախագծի ոչնչացման փորձ է։ Փաստացի կասկածի տակ է դրվում հայոց ցեղասպանությունը, որը ներկայիս շատ գործընթացների հիմքն է։
Արդարացվում է Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից հայկական մշակութային ժառանգության ոչնչացման, ոչ միայն պատմական, այլ նաեւ մերօրյա դրսևորումները։ Սա նշանակում է նաեւ, որ կասկածի տակ են դրվում Ադրբեջանի կողմից միայն վերջին 35 տարվա ընթացքում հայերի դեմ իրականացված բացահայտ ռասիստական, թշնամական գործողությունները։ Օրինակ 88-ի Սումգայիթում հայերի կոտորածը, 90 թվականին Բաքվի հայերի ջարդերը, 92 թվականին Մարաղայի հայության կոտորածը, Ստեփանակերտի խաղաղ բնակչության գնդակոծումը, Հադրութի հայության կոտորածը, Տավուշի մշտական գնդակոծումները, մեր եղբայրների պարբերաբար սառնասիրտ գլխատումը, Գուրգեն Մարգարյանի կացնահարումը։ Այս հայտարարությունը նշանակում է նաև, որ մեր պետությունը այս պահին սկսել է պարտվողականության դիրքերից Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերություններ հաստատելուն ուղված քայլեր կատարել, որի արդյունքը Արցախի մնացած հատվածից մեր հրաժարումն է եւ դրա վերջնական թրքացումը։ Սա նաեւ նշանակում է, որ մեր բոլոր զոհերը եղել են ոչ թե մեր թշնամիների ձեռամբ, այլ ըստ վարչապետի անհասկանալի պատճառներով, այլ բարերով հանուն ոչինչի։ Այս ամենը հաշվի առնելով չզարմանաք, որ շուտով մենք նույնիսկ պետական մակարդակում սկսենք չհիշատակել հայոց ցեղասպանություն։ Դե իսկ այս դիրքորոշմը մնացած քաղաքական արդյունքները արդեն իսկ իրականանում են հերթականությամբ։ Հայոց բանակի կրճատում, Սյունիքի հայաթափում, Մեղրիի միջանցքի հերթականությամբ, Արցախից հայկական զորքերի դուրս բերում։ Հիմա թշնամի համարում ենք, թե իսկապես թշնամի ենք։ Թուրքիան թշնամի չէ։ Մի քանի թիվ. 1894 թվական 7000 հայի կոտորած, Սասունի ջարդեր։ 1895-ից 97 թվականներ 300,000 հայ, Համիդյան ջարդեր։ 1915-ից 23 թվականներ 1.5 միլիոն հայ, ցեղասպանություն։ 1920 թվական 40,000 հայ, Շուշիի ջարդեր։ 200 հայ, 1988 թվականի Սումգայիթյան ջարդեր։ 1990 թվական Բաքվի ջարդեր, 90 հայ։ Արցախյան ազատամարտ, 12,000 հայ, 110 տղա, ապրիլյան քառորիա, 5,000-ից ավելի տղա, Արցախյան երկրորդ պատերազմ։ Հիմա նորից եմ հարցնում, սա զուտ անկալում է, թե նրանք իսկապես թշնամի են, որոնք պատադիր են մեզ ոչնչացնել, միշտ և հավետ։ Ինչև է, Հիմիկվանից պատրաստվեք։ Նիկոլն այսօր այս ելույթով հրապարակում էր ապրիլի 24-ի իր ուղերձի բովանդակությունը՝ մի կողմ դնել թշնամությունը։ Նիկոլ Փաշինյանը ապագայի իր ծրագիրն էր ներկայացնում և բացում էր հայոց դարպասները արդեն Թուրքիայի առաջ։ Ցեղասպանության ժառանգներ, դուք որ ապրել եք հատուցման և պահանջատիրության ոգով, այսօր թալանչիների և նախկինների դեմ պայքարի նիկոլական հոգեմետ դեղը նորից ընդունելով, փոշիացնում եք հայդատի պայքարի մարտիկների զոհաբերությունները, նահատակությունը։ Այս ելույթներով նա վաղը արդեն ապրիլի 24-ից հետո Թուրքիայի արյունոտ ձեռքը բռնելով արդարանալու է, թե սասունցիների ժառանգների բազմաբերդ և ուջան է գնացել, նույնն է ասել, իր դեմ կանգնել էին մանկահասակ երեխաներ ու ծափ էին տալիս, համաձայն էին։ Սա իհարկե միակ հայտարարությունը չէր, որին կարելի է անդրադառնալ, և ես դա կանեմ մի քանի րոպե հետո։ Նիկոլ Փաշինյանը հանդիպման ընթացքում մի շարք սուտ թեզեր է հնչեցրել, օգտվելով նրանից, որ դիմացը կանգնած մարդիկ իրեն չեն կարող հակադարձել կամ չեն ուզում հակադարձել,
Եվ այսպես մենախոսությամբ շարադրում է այն ամենը, ինչ փորձում է տեղավորել ինքն իր գլխում։ Դժվար է պատկերացնել, արդյոք նա հավատում է իր իսկ ասած խոսքերին, թե գիտի, որ սուտ է ասում։ Հաջորդը, մենք պետք է արձանագրենք, որ Ղարաբաղի հարցը լուծված չէ։ Ինչքան էլ Ադրբեջանի ղեկավարությունը հայտարարի, թե Ղարաբաղի հարցը լուծված է, Ղարաբաղի հարցը լուծված չէ։ Եվ ես ուզում եմ ասել, որ շատ կլինեն հարցեր, թե լավ ի վերջո ես մեր տղերքը ինչի համար զոհվեցին։ Ժորդ, գիտեք, ես ուզում եմ շատ կոնկրետ պատասխանել ես հարցին։ Մեր տղերքը զոհվեցին են բանի համար, որ երբ որ այսօր Ադրբեջանի նախագահ հայտարարի, որ Ղարաբաղի հարցը լուծված է, մենք կարողանանք ասել, որ Ղարաբաղի հարցը լուծված չէ։ Որովհետև Ադրբեջանի պլանը հենց դա էր։ Հենց դա էր։ Որ Ղարաբաղի հարցը լուծել, որ ֆիզիկապես Ղարաբաղում ոչ մի հայ չմնա։ Մենք բոլորս դա գիտենք, չէ՞։ Բայց այսօր Արցախը կա, Արցախահայությունը կա, եւ ես ուզում եմ ասել, որ դա մեր զոհված եղբայրների, մեր զինվորների, մեր բանակի շնորհիվ։ Այո, դարը պատերազմ ենք անցել, բայց էլի ուզում եմ արձանագրել, որ այս ինչ որ մենք ունենք մեր տղաների շնորհիվ։ Եվ ես ուզում եմ, որ մենք, այո, հպարտ ու դուխով ծափարենք մեր զինվորներին ու մեր բանակին։ Այն բանակի, որը Նիկոլ Փաշինյանը աստիճանաբար հերթականությամբ կազմաքանդում է, սկսած գլխավոր շտաբի պետի ոտիսականից։ Եվ մի դառը ճշմարտություն ասեմ, այն, ինչ մենք այսօր ունենք, այն կտորը, որ մնացել է Արցախից, մենք ունենք միայն Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի շնորհիվ։ Միայն այն պատճառով, որ նա թերևս հասկացել էր, որ եթե թողնի Նիկոլ Փաշինյանի կամահաճույքին, ապա մենք չենք ունենա ողջ Արցախը։ Եվ կհանձվի նաև Ստեփանակերտը ամբողջությամբ։ Խաղաղապահ զորքերի արագ մուտքը Արցախ թույլ տվեց կասեցնել դա։ Միայն դա թույլ տվեց կասեցնել։ Սուտ համար 3։ Գիտեմ, որ չենք կարողացել կյանքի կոչել ձեր բոլոր ակնկալիքները։ Եվ պատրաստ եմ ես անձամբ խոնարհաբար կրելու դրա համար ցանկացած պատիժ, որ դուք կորոշեք։ Բայց եթե պատրաստ եմ կրելու նաև ուրիշ պատիժ, եթե դուք կորոշեք, որ մենք մեր առաքելությունը շարունակելու ենք, այդ պատիժն էլ կկրենք։ Գիտեք, մի բան էլ պետք է ասեմ, ժողովուրդ, մի բան էլ պետք է ասեմ։ Այս վերջերս այս կազմով ներկաներից մի մասով նստած խոսում ենք, քննարկում ենք, եւ Աստի, ես մի այսպիսի եզրակացության եկա, նստած էին մեր քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամները, նստած էին, ես ասում եմ, լսեք, ընդհանրապես կար ընկալում 2018 թվականից առաջ, որ իշխանությունը վայել կա։ Բայց մենք 3 տարի Հայաստանում իշխանություն ենք։ Ինչ են տեսել մեր ընտանիքները այդ իշխանությունից։ Տառապանք, անարգանք, լաց, ստրեսներ, իշխանությունը մեզ համար իրականում դժոխք ա եղել, ժողովուրդ։ Վայ, քորանամ ես, տարապել են, վայ, դժոխք ա, բայց մեկա չեն ուզում գնան։ Իսկ իրականում պարգևավճարներ,
նոր գույքի ձեռք բերում։ Կյանքում ոչինչ չունեցած մարդկանց, անգամ սեփական կատու չունեցած մարդկանց հարստացում։ Ընդամենը մի օրինակ ձեզ բերեմ, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանը խնամի ծանոթ բարեկամով լցել ամբողջ համակարգը։ Բոլորին տեղավորել է առոք-փարոք հաստլիկ տեղերում։ Եկել է ժամանակը փակելու խնամի ծանոթ բարեկամով Հայաստանի էջը և բացելու քաղաքացիական Հայաստանի էջը։ 2018 թվականի ապրիլին տեղի ունեցած քաղաքական իրադարձությունների ընթացքում հայտարարվում էր, որ գործող իշխանության հերացմամբ վերջ կդրվի նաև խնամի ծանոթ բարեկամ սկզբունքով պետական կառավարման համակարգում պաշտոնները և պատգամավորական մանդատները բաշխելու ավանդույթին։ Ժողովուրդը հակված էր հավատալու սրան, քանի որ դեռևս պատգամավոր Նիկոլ Փաշինյանը խոստանում էր մեկընդմիշտ փակել այդ էջը։ Կառավարման համակարգը ո՞նց է աշխատել մինչև հիմա։ Էլի հորքուր, մորքուր, խնամի, ծանոթ, բարեկամ, ընտրությունների վստահվածանց, ընտրությունների պոտենցիալ պրոբլեմ, բոլորին վերել են, լցրել են, տեղավորել են պետական կառավարման համակարգ։ Հիմա այսպիսի խնդիր չկա դրված։ Սակայն իշխանափոխությանը հաջորդած գործընթացն այլ իրականություն բացահայտեց։ Վարչապետ ընտրված Նիկոլ Փաշինյանը և նրա քաղաքական թիմի ներկայացուցիչները կառավարությունում սկսեցին տեղավորել իրենց ընտանիքի անդամներին, բարեկամներին, իրենց հետ քայլածներին, ընկերներին, ծանոթներին, սանիկներին և կնքահայրերին։ ՀՀ ԱԺ-ի արտահերթ ընտրություններին էլ Նիկոլ Փաշինյանի գլխավորած «Իմ քայլը» դաշինքի պատգամավորական մանդատները բաշխվեցին կրկին խնամի ծանոթ բարեկամ սկզբունքով։ Նիկոլ Փաշինյանի տիկին Աննա Հակոբյանը Նիկոլ Փաշինյանի խնամի ծանոթ բարեկամ բուրգի վերևում է, ով չունենալով կառավարությունում որևէ կարգավիճակ, գրասենյակ է զբաղեցնում կառավարական տուն մեկում, կառավարության պատվիրակության հետ մեկնում գործողումների և օգտվում իր համար չնախատեսված կառավարական այլ արտոնություններից։ Շարքը շարունակում են պատգամավոր դարձած Նիկոլ Փաշինյանի աներձակը, Հրաչյա Հակոբյանը և եղբոր տղան Սիփան Փաշինյանը։ Սակայն խորհրդարանում աներձակի և զարմիկի առկայությունը չի խանգարում Փաշինյանին հայտարարել, որ խնամի ծանոթ բարեկամ սկզբունքը վերացնելու խոստումը լիարժեք 100%-ով կատարվել է։ Եվ մենք պայքարում ենք, որ ամեն իշխանություն չգա և իր բաժանաղին չմցնի պետական կառավարման համակարգը։ Այս խոստումը կատարվել է, թե չի կատարվել, լիարժեք 100%-ով կատարվել։ Իհեճուկս Նիկոլ Փաշինյանի հավաստիացումների պաշտոններ են ստանում նաև նրա մանկության ընկերները, դասընկերները։ Այսպես, Փաշինյանի մանկության ընկեր Վահե Ղազարյանը նշանակվել է ՀՀ ոստիկանության զորքերի հրամանատար, ոստիկանության պետի տեղակալ։ Փաշինյանի մանկության մեկ այլ ընկեր, Հայկ Ղալումյանը, ով նաև նրա կնքահայրն է, նշանակվել է Փաշինյանի հայրենի Իջևան համայնքի ղեկավարի պաշտոնակատար։ Հայկ Ղալումյանի եղբայրը Վահե Ղալումյանը նույնպես Փաշինյանի մանկության ընկերն է, որը պատգամավորական մանդատ է ստացել «Իմ քայլը» դաշինքից։ Փաշինյանի դասընկերուհի Մանե Ղազումյանը նշանակվել է Տավուշի մարզի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատար։ Փաշինյանի ընկերներից Զարեհ Սարգսյանի որդիներն էլ՝ Նայրի և Հայկ Սարգսյանները, պաշտոններ են ստացել մեկը վարչապետի աշխատակազմում որպես վարչապետի օգնական, մյուսն էլ պատգամավորական մանդատ է ստացել «Իմ քայլը» դաշինքի ցուցակով։ Նիկոլ Փաշինյանի մտերիմներից Հայկա Կարշամյանը նշանակվել է Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրենի պաշտոնում։ Վերջինս նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցության ստեղծած հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահն է։ Նիկոլ Փաշինյանի պաշտոն ստացած մտերիմների շարքը լրացվում է Աննա Հակոբյանի ընկերուհիներով, ինչպես նաև հայկական ժամանակ օրաթերթի խմբագրակազմով ու լրագրողներով։ Այսպես, Աննա Հակոբյանի վարսահարդար Սոֆիա Նավասարդյանն օրենքի խախտմամբ նշանակվել էր վարչապետի օգնականի պաշտոնում Աննա Հակոբյանի նոտարիքրյա գործողումների ժամանակ սպասարկելու համար։ Աննա Հակոբյանի մյուս ընկերուհին Լուսինե Բարսեղյանը, ով նաև հայկական ժամանակի խմբագիրն էր, նշանակվել է ՀՀ ԱԺ-ի նախագահ Արարատ Միրզոյանի ռեֆերենտի պաշտոնում։ Աննա Հակոբյանի բարեկամներից Ռաֆիկ Մաշադյանը զբաղեցնում է պետական եկամուտների կոմիտեի ղեկավարի առաջին տեղակալի պաշտոնը։ Իսկ վերջինիս որդին, 23-ամյա Հարություն Մաշադյանը, զբաղեցնում է ՀՀ դատախազության Լոռու կայազորի զինվորական դատախազության դատախազի պաշտոնը։ Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող հայկական ժամանակից պատգամավորական մանդատներ են ստացել Վահագն Թևոսյանը, Հայկ Գևորգյանը, Վահագն Հովակիմյանը,
Վահագն Թևոսյանը ԱԺ-ի նախագահի ռեֆերենտ Լուսինե Բարսեղյանի ամուսինն է։ Խնամի ծանոթ բարեկամ սկզբունքով նշանակումներ չանելու Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին ականջալուր չեն եղել նաև նրա քաղաքական թիմի ներկայացուցիչները։ Ընկերներին պաշտոններ բաշխելու առաջամարտիկներից է Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը։ Այսպես. Մարությանի ընկերը Տիգրան Վիրապյանը Երևանի փոխքաղաքապետն է։ Մարությանի մանկության մեկ այլ ընկեր բարձրագույն դատական խորհրդի անդամ Հայկ Հովանիսյանն է։ Բոլորովին վերջերս էլ Մարությանի մանկության ընկերներից Ավետ Պողոսյանը նշանակվեց կենտրոն վարչական շրջանի ղեկավար։ Մարությանի մանկության ընկերներից Նիկոլայ Սարիբեկյանն էլ նշանակվել է կենտրոն վարչական շրջանի նորանշանակ ղեկավարի տեղակալի պաշտոնում։ Արարատի մարզպետ Գարիկ Սարգսյանը նույնպես հայտնի է իր մերձավորներին պաշտոններ տալով։ Ես պաշտոնի եմ նշանակել իմ հարազատին կամ բարեկամին իմ որոշմամբ, այսինքն նշանակել եմ հայեցողական պաշտոնի, ունեմ մեկ զարմիկում նշանակել եմ ինձ օգնական, եւ ունեմ մեկ եւս ազգակցական բարեկամ, ում նշանակել եմ ինձ խորհրդական։ Մարզպետի կողմից թվարկվածը պաշտոններ ստացած նրա մերձավորների մի մասն էր միայն։ Այսպես, Արարատի մարզպետարանում պաշտոն են զբաղեցնում Գարիկ Սարգսյանի զարմիկ Գևորգ Մանուկյանը, Մորաքրոջ Հարսը, Լիլիթ Միրզախանյանը, եղել է մարզպետի խորհրդականը, ապա գլխավոր քարտուղարի ժամանակավոր պաշտոնակատարը, ընկեր և կուրսընկեր Արտավազ Նազարեթյանը մարզպետի տեղակալ, իսկ քրոջ ամուսինը Սահակ Առաքելյանը նշանակվել է Արտաշատի ջրօգտագործողների ընկերությունում որպես ՖԵԴՈՒ-ԳՕ-ի տնօրեն։ Մորաքրոջ ամուսինն էլ Կարապետ Հարությունյանը, Արարատի մարզային ճոպետն է։ Ազգային ժողովի Իմքայլի խմբակցության պատգամավորների մերձավորներից պաշտոններ են ստացել Լենա Նազարյանի ամուսինը, Նարեկ Բաբայանը, պետական գույքի կառավարման կոմիտեի պետ, Մխիթար Հայրապետյանի կուրսընկեր Դավիթ Մկրտչյանը, ՀՀ ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության Զվարթնոց օդանավակայանի բաժնում ավագ տեսուչ, Սոնա Ղազարյանի կեսրոջ եղբոր որդին, Ռուբեն Բանուչյանը, որը նշանակվել է իր օգնական, Սասուն Միքայելյանի որդի Սևակ Միքայելյանն էլ ընտրվել է Հրազդանի քաղաքապետի պաշտոնում։ Սովինար Վարդանյանի քույրը, Նվարդ Վարդանյանը, Երևանի ավականու Իմքայլի խմբակցության անդամ։ Ռիփսիմե Գրիգորյանի ամուսինը՝ Դավիթ Կարապետյանը, ԱԺ-ի նախագահ Արարատ Միրզոյանի խորհրդական։ Սիփան Փաշինյանի ընկերն ու հովանավորյալը Շենգավիթ վարչական շրջանի ղեկավար։ Վերջինս նաև Արայիկ Հարությունյանի հովանավորյալն է։ ԱԺ-ի նախագահ Արարատ Միրզոյանի ընկերը՝ Սամվել Մելիքսեթյանը, ԱԺ-ի աշխատակազմի ղեկավարի տեղակալ։ Համազաս Դանիելյանի կինը՝ Գայանե Վարդանյանը, Երևանի ավականու Իմքայլի խմբակցության անդամ։ Կառավարության անդամները ևս չեն շրջանցել խնամի ծանոթ բարեկամ սկզբունքը։ Այսպես, պետական եկամուտների կոմիտեի նախագահ Դավիթ Անանյանի համակուրսեցին Արմեն Հակոբյանը Շիրակի մարզում նշանակվել է օպերի պետ։ Պետական վերահսկողական ծառայության պետ Արգիշտի Քարոմյանի սանիկը Արթուր Նահապետյանը պաշտոնի է նշանակվել ՊՎՑ սոցիալական ոլորտի վերահսկողությունում։ Արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանի ընկերը Էդվարդ Հովանիսյանը նշանակվել է պետական եկամուտների կոմիտեի փոխնախագահ։ Իսկ կուրսընկերը Վահե Դանիելյանը արդարադատության փոխնախարար։ Պաշտոն ստացած խնամի ծանոթ բարեկամներով աչքի է ընկնում նաև առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը։ Նրա մտերիմ և հովանավորյալ Արտյոմ Սմբատյանն ին ամիս օրենքի խախտմամբ նախարարության աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղարի ժամանակավոր պաշտոնակատարի պաշտոնը զբաղեցնելուց հետո նշանակվել է առողջապահության փոխնախարար։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Զարուհի Բաթոյանի քրոջ ամուսնու եղբայրը Ստեփան Մաչյանը նախարարի խորհրդականն է։ Զարուհի Բաթոյանը պաշտոնները տվել նաև իր կողմից ստեղծված և ղեկավարված Հույսի կամուրջ ՀԿ-ի ներկայացուցիչներին։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանի եղբայրը Արման Հարությունյանը Երևանի Իմքայլի խմբակցության անդամ է։ Իսկ իր կուրսընկերը Արթուր Իսրայելյանը նշանակվել է ԵՊՀ միջազգային համագործակցության և հասարակայնության հետ կապերի գծով պրոռեկտոր։ Ինչ կապ ունես, ինչ հարաբերություն ունես, ինչ բարեկամ ու ծանոթ ունես իշխանության մեջ կառավարության դասում, դա ունի զրո նշանակություն։ Կարող ենք փաստել, որ Նիկոլ Փաշինյանի և իր քաղաքական թիմի իշխանության գալով, ինչպես Նիկոլ Փաշինյանն էր սիրում ասել, խնամի ծանոթ բարեկամ խմբապետական ՀՀ-ի էջն այդպես էլ չփակվեց։ Սա մի տարվա վաղեմության տեսանյութ է, ինչի համար եմ ես այն կրկնում, որպեսզի դուք տեսնեք, թե ինչից էր սկսվում դեռ այն ժամանակ, այնպես չէ, որ սա նոր երևույթ է։ Իհարկե, տեսանյութում բազմաթիվ անձինք, ինչպես արդեն նկատեցիք, տեղափոխվել են այլ պաշտոնների,
Ոմանք բարձրացում են ստացել, ոմանք դուրս են եկել զբաղեցրած պաշտոնից, տեղափոխվել են այլ պաշտոնի, բայց իմաստը դրանից չի փոխվել։ Խանամի, ծանոթ, բարեկամ, բոլորը շատ լավ տեղավորված են։ Եվ հաստատ որևէ մեկը չի տարապում, թե պարգևավաճառից, թե իր անհասկանալի է, թե ինչի համար ստացվող բարձր աշխատավարձից, որովհետև արդյունավետությունը կառավարության աշխատանքի և այդ բոլոր նախարարների հավասար է զրոյի։ Տրագրողների նկատմամբ ճնշումները շարունակվում են։ Իշխանության ներկայացուցիչները վերջին շրջանում, առավելևս վերջին մի քանի օրվա ընթացքում, թիրախավորված և ընդգծված վերաբերմունք են ցուցաբերում այն լրագրողների նկատմամբ, ովքեր հնչեցնում են իրենց համար անհարմար հարցեր։ Մասնավորապես պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը տարբեր ասուլիսների ժամանակ թիրախավորում է հենց թերթեմի լրագրող Անի Գևորքյանին, նրա վրա բղավելով, անվանելով ֆեյք, պաշտոնյանի ոչ հարիր պահվածքով խոչընդոտելով լրագրողի աշխատանքը։ Իսկ մեկ այլ դեպք գրանցվեց լրագրող Փայլակ Ֆահրադյանի և բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Աշակյանի միջև, երբ վերջինս անհարմար հարցերի համար լրագրողին հարվածել էր և կոտրել է նրա տեխնիկան։ Լրագրողները լռել չեն պատրաստվում և արդեն դիմել են համապատասխան միջոցների։ Դատապարտելի է ցանկացած պաշտոնյայի նմանատիպ պահվածքը լրագրողների հանդեպ, որոնք տեղում իրենց աշխատանքն են իրականացնում։ Քոչարյան, քանի որ դուք պարբերաբար խոսեցիք պաշտպանության նաև հանձնաժողովի ընթացքում Telegram-յան ալիքը Դեժավյու։ Այո, դեժավյուի մասին։ Ինչ բան է դեժավյու։ Լրագրողների հանդեպ ճնշումները շարունակվում են։ Ազգային ժողովի պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը հոսանքազրկում է թերթեմի լրագրող Անի Գևորքյանին, քանի որ վերջինս պատգամավորի քիմքին անհաճո հարցերը հնչեցնում։ Տեսանյութում Անդրանիկ Քոչարյանը իր հերթական ասուլիսն է տալիս լրագրողներին։ Լրագրող Անի Գևորքյանը հարց է հնչեցնում և հարցի ձևակերպման ընթացքում ազգային ժողովի պատգամավորը ընդհատում է լրագրողին։ Ձայնը բարձրացում նրա վրա գործող լրագրողին անվանում ֆեյք։ Անի Գևորքյան, իմ որդին, ուշադիր լսի։ Չէ, ուշադիր լսեք, ինձ որդուր է վերաբերվում։ Դուք հենց հիմա ֆեյք եք, ես հիմա ձեզ հոսանքազրկում եմ։ Թերթեմին հենց հիմա հոսանքազրկում եմ։ Դուք հիմա հոսանքազրկված եք, Անի։ Գնացեք հեռու, դուք չկաք։ Եվ բոլոր մունդրիկները, ով որ դենց բան դեժավյուների մասին ասել մասին չէ։ Բոլորը հոսանքազրկված են։ Այս առնչությամբ լրագրող Անի Գևորքյանը նամակով դիմել է ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանին, ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Իմքայելը խմբակցության պատգամավոր Անդրանիկ Քոչարյանի կողմից պատգամավորական էթիկայի կանոնների կոպիտ խախտման փաստը քննարկելու և դրա վերաբերյալ ազգային ժողով եզրակացություն ներկայացնելու համար սահմանված կարգով ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու գործընթաց սկսելու պահանջով։ Նա նշել է, որ այս նախաձեռնությունը միտված է հետայսու բացառելու համանման վարքը գծի դրսևորումները, ինչպես ազգային ժողովի պատգամավոր Անդրանիկ Քոչարյանի, այնպես էլ մյուս պատգամավորների կողմից։ Նա պատգամավորական էթիկան կոպտորեն պարբերաբար խախտում է կոնկրետ իմ պարագայում, վերջինս ոչ միայն խոչընդոտում է ինձ իմ և իր հարցազրույցների ընթացքում կամ այն ժամանակ, երբ լրագրողների հետ զրույցը և ներկայ եմ նաև ես, այլ այն ժամանակ, երբ ես զրուցում եմ այլ պաշտոնյատար անձանց հետ և ինքը հայտնվում է և սկսում է խոչընդոտել, խանգարել, մեջբերեմ նրա ասացներից մի քանի բան, օրինակ ասում է խանգարում եք, գնաս տեղից, եկելա որ հարամի։ Թեթրում եք դուրս արեք։ Թեթրում եք ապեն ճամփա։ Ճամփա տվեք։ Լավ, մի երուտ եք։ Թեթրում եմ գրացեք մեզ։ Գլխավոր շտաբի հայտարարության մասին ինչ կասեք։ Դու դինոր չես ճանաչում։ Իսուրի տուրի կապեն։ Բայց այս օրը չէ, հարամի չի կարա։ Բանից է փոխվում։ Չէ, մենակ դու դիներ բանանես։ Չհասկացա, դուք դեմ են գոռակ։ Բայց ի՞նչ է։ Մենք այս այդ օրը ի՞նչ է, ի՞նչ է ուզում։ Բան Հարությունյան, պաշտպանության բանակը կազմալուծելու է։ Որպես պաշտպանության նախարար, ինչպես եք վերաբերում են հայտարարություններին, որ ասում են 30 տարի բանակ չենք ունեցել։ Դուք որևէ իրավունք չունեք, փակեք պաշտպանության նախարարի ճանապարհը։ Դուք ոչ միայն խոչընդոտում եք, դուք ամբողջ մարմնով եք ուզում խոչընդոտել։ Դուք էլ պաշտպանում եք, բավարարվեք այսքանով, եթե այլ առանձին հարցերով կարող եք
Բապ մեկ-մեկ պետք է նաև ձեզանից պաշտպանեն։ Ես նաև տեսանյութներն եմ տրամադրել ազգային ժողովի նախագահային, տեսնենք ինչ կլինի, ասեմ, որ շատ այսպես ակնկալիքներ չունեմ, բայց պետք է ցույց տալ, որ լրագրողները հետևողական են, որտեղ այսօր ճնշում են, այսօր կներեք 3 ճնշում էին, այսօր արդեն լրագրողին հարվածում են, Փայլակ Ֆարադյանի հայտնի դեպքը գիտեք նախարարի հետ կապված, զարմանալի չի լինի, որ մի օր էլ որոշեն, որ պետք է առավել այսպես բիրտ ուշ կիրառեն։ Այդ իսկ պատճառով պետք է հետևողական լինել եւ համախմբված, հատկապես լրագրողական դաշտը ցավոք սրտի, ես տեսնում եմ լրագրողական կազմակերպությունների կողմից пассивություն, միայն այսպես միայն մեդիա պաշտպանն է, որ այս օրերին հայտարարություն է տարածում այս կամ այն մտահոգիչ, դատապարտելի երևույթների, ճնշումների, լրագրողների վրա հարցակումների վերաբերյալ։ Հաջորդ միջադեպը տեղի ունեցել լրագրող Փայլակ Ֆահրադյանի հետ, երբ վերջինս սրճարաններից մեկում հանդիպել է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանին, մոտեցել նրան, բջջային հեռախոսով տեսանկարահանել եւ հարցեր տվել։ Այնուհետև բարձրացել սրճարանի երկրորդ հարկ իր աշխատանքը շարունակելու համար։ Սրճարանի տեսախցիկները ֆիքսել են, թե ինչպես է նախարարը մոտենում լրագրողին, հարվածում նրան, ապա կոտրում լրագրողի աշխատանքային տեխնիկան։ Երբ որ ես տեսա, ինչպես է աշխատանքային ժամը անցկացնում նախարարը սրճարանում, մոտեցել եմ եւ հարցել եմ, թե ինչով է պայմանավորված եւ ինչու է ինքը աշխատանքային ժամին որոշել անցկացնել սրճարանում։ Աշակյանը նախ ասաց, որ գիշերային ժամին է աշխատում, այդ տեսանյութը ինձ մոտ կա եւ իր համար բոլոր ժամերը աշխատանքային են, որից հետո խնդրեց անջատել տեսախցիկը եւ տեսախցիկը, երբ որ ես անջատեցի, վերջինս սկսեց ասել, թե դե կհիշեմ ես այսօրը, եւ Հակոբ Արշակյանը վերև բարձրացավ եւ հարցակվեց ինձ վրա, դուք տեսնում եք, որ ձերքը սավնասվել, բացի դրանից Արշակյանը հարվածեց իմ համակարգչին, որի արդյունքում իմ համակարգիչը կոտրվել է, սեղանին դրված խոսը եւս վնասվել է։ Միջադեպից անմիջապես հետո լրագրողի այս Facebook-ի ուղիղ եթերը դատախազությունը ընդունել է որպես հաղորդում հանցագործության մասին եւ նյութեր ուղարկել հատուկ քնչական ծառայություն։ Նման նախադեպ ես ինձ լրատվական գործունեության ծածկում չեմ հիշում, որ հաստատելու համար անցնի որ ժամանակ ու նախարարը գա եւ հաստատի լրագրողի վրա։ Իմ համար առնվազն զարմանալի եւ տարակուսելի է այն հանգամանքը, որ լրագրողների նկատմամբ նման ոտնձգություններ իրականացում են կամ գոնե լուր են մնում այն խմբակցության պատգամավորները, որոնց մեջ կան լրագրողները։ Կամ եթե մենք բացասական ինքն պաշտպանության կարիքը չունենք, պարզապես իրենց հորդորում ենք, կոչ ենք անում մեկ անգամ եւս գտնվել իրենց տեղում, չխոչեն դոտել լրագրողների գործունեությունը, որովհետև մեր գործունեությունը պաշտպանված է օրենքով։ Մենք իրավական բոլոր միջոցներով հասնելու ենք նրան, որ այդ նույն անձին կենտրոնական պատասխանատվություն։ Երբ կառավարությունը ձախողում է իր աշխատանքը, ասես մեղքը փորձում է բարդել լրագրողական համայնքի վրա։ Արցախը հանձնած, արցախյան պատերազմը ճանոթ տված եւ բազմատիպ զոհեր տված, բազմատիպ ճակատագրեր խեղված իշխանությունը փորձում է մեղավորներ գտնել։ Միշտ բոլորի համար այն մասից, ովքեր adekvat են դերելություն տեղի ունեցածը, հաստատում են, որ դիմեք պատասխանատու միայն իրենք են։ Ես ասում եմ, ես այդ իշխանությունից այլևս որևիցե կես չեմ զարմանում, եթե ես նախկինում կարող էի զարմանալ հանրապետականների, որոշ հանրապետականների լեկտի պաբասի վրա, ապա կարող եմ ասել, որ այս իշխանությունը իր քայլերով, որոնք ուղղված են լրագրողների դեմ, բազմապատկում է այն պատկերացումները, որոնք մենք ունեցել ենք նախկինում նախկինների վերաբերյալ։ Այս ամենից հետո Հակոբ Արշակյանը Facebook-ի իր էջում գրեց այն մասին, որ դեմ է ցանկացած բռնության եւ առաջնորդվում է հարցերի քաղաքակիրթ մեթոդներով լուծման սկզբունքով։ Վերջինս ներողություն խնդրեց միջադեպին ներկա բոլոր քաղաքացիներից, բոլոր նրանցից, ում հանգիստ է իր արարքով խաթարել է։ Վերջում էլ նշեց, որ պատրաստ է կրել պատասխանատվություն միջադեպի կապակցությամբ։ Լրագրողները նկատել են, որ շատ հաճախ իշխանություն ներկայացնող անձինք նույնականացնում են լրագրողին այն լրատվամիջոցի վարած քաղաքականության կամ տիրոջ քաղաքական հայացքների հետ, որտեղ վերջիններս ծավալում են իրենց գործունեությունը։ Ինչն էլ իրականությունը չի համապատասխանում, քանի որ լրագրողները գործում են միշտ ազատ։ Լուիզա Սարգսյան, Մարի Մանուկյան, Արմնյուս։